գտնել, ասենք հաջողությունը դեպքում 9 գրելն է, ասում հավանականությունը այն բանի, լավ, ստեղ գրեմ ես, հավանականությունը P, լավ, բանի, հաջողությունը 9 գրած լինելն է, 9-ը, P-ն այդ հաջողության հավանականությունը 1/10-րդ է, 0,1, N-ը հավասարը 10,000, Կամեկը հավասարը 940, ոնց որ թե չէ, հավասարը 940, Այն մյուսն է 1060, N միսն 1060, ապրիմ աղջիկի, 1060, ասում է գտնել հավանականությունը այսի, որ 10,000-ի մեջ, մեր բանը հաջողությունների թիվը S-ով գրենք, մեծ կամ հավասար է 940-ից, փոքր կամ հավասար 1060-ից, Բեռնովին ասում է պրոբլեմ չկա, ասում է հատ հաշվի, մի հատ 940, 941, 942, սենց պի գրես քանի հատ անում, 120 հատ, գուցե ավել, 121 հատ, ասենք P ճիշտ S-ը հավասարը, դեստը չեմ գրում, N-ից լավ, 940 գումարած եւ այլն 941 եւ այլն P այս ճշգրիտ հավանականությունը հավասար է սրան այս բոլոր արժեքների ճշգրիտ բաների գումարին 1060 բայց ասում եմ գժականը այստեղ ոնց հաշվենք ամեն մեկը նու 120-ը ամեն մեկը ենթադրենք հենց 940-ի համար գրեմ պետք C 10000-ից 940 0.1-ի 940 աստիճան 0.9-ի 10,000-ից հանեմ 940 կլինի 9060 9000 հա ճիշտ եմ ասում հա 9060 աստիճան մենակ սրանը պլյուս մյուսը եւ այլն sense գնում է աննորմալություն չէ չենք կարա բայց ասում է երեխեք ինքը չի արցնում ճշգրիտ հաշվել չենք կարող հաշվել նույնիսկ ծրագիրը կարող ասես թիվ չկարողանա այս աստիճանի բան հաշվի կամ այս ֆակտորիալներ հաշվի ինչ որ չգիտեմ ամեն դեպքում կա Moivre Laplace-ի ինտեգրալ թեորեմը այդ չգիտեմ քիչ է օգտագործվում ընդ որում չգիտեմ բանի մոդուլին դժվար թե էս բանել լինի ուղղակի որ անցել եք պիտի հիշեք անցել եք չէ Moivre Laplace-ի լոկալ թեորեմը երբ որ հավասարը ճշգրիտ IS-ի P940 հավասարը այսի լոկալ թեորեմ էլի լավ մի հատ լոկալն ասեմ որ ճիշտ 940 լինի սա մոտավորապես հավասար է մենակ էսի էլի լոկալ թեորեմն ասում է մեկը բաժանած արմատ NPQ n-ը 10000 10000-ից 100-ը դուրս գալի P-ն 0.1-ը 0.9-0.009-ից 3-ը դուրս գալի կլինի այստեղ 100 անգամ 300 անգամ phi այսը Gauss-ի ֆունկցիան է phi x կետում որտեղ հեսա phi x-ը x հեսա x-ն է կասեմ որտեղ x-ը սենց ենք վերցնում k-ից կան 940-ը k մինուս np բաժանած արմատ npq կան մեր 940-ից հանած 10000 10000 անգամ 0.1 1000 չէ mp 10000 բաժանած 300-ի այսի թիվը որտեղ հիմա phi x-ը գրեմ այս արժեքը գտանք պիտի տեղադրենք սրա մեջ հաշվենք phi x-ը phi x-ը հետևյալ ֆունկցիան է կոչվում է Gauss-ի ֆունկցիա հետո կտենանք շատ կարևոր ֆունկցիա նորմալ բաշխումներ երբ որ անցնենք նորմալ բաշխման ֆունկցիա կամ Laplace-ի փոքր ֆունկցիա սա 1-ը բաժանած արմատ 2π y-ի մինուս x քառակուսի կես այսա այս էլ բայց դու y-ի ասենք հաշվեցինք ստեղ ինչ է ստացանք 60 մինուս 60-ը բաժանած 300-ի մինուս 1/5 0.2 մինուս 0.2 տեղադրես բայց էսի դժվար է հաշվել բայց այս ֆունկցիայի համար կա տաբլիցա մինուսի պլյուսի տեսանք զույգ ֆունկցիա է տաբլիցան ասենք ստեղ գրվում է ստեղ x-երը ուզում եք ցույց տամ տաբլիցան դե լավ ինչ որ է տաբլիցա ամեն x-ի համար իր այստեղ fx-ի արժեքներն է տալիս ամեն x-ի համար
ընդ որում պլյուսներն է, մենակ պլյուսները, դե քանի որ զույգ ֆունկցիա է մինուսի համար նույն բանն է ստացվում։ Հիմա մեզի պետք չի հատ հաշվել, հետո նորից գումարել այս fx-ը, ինքը ասում է այ էսի արդեն, այսը արդեն ամբողջ էլ պետք չի, էլի մոռանանք։ Ինքը ինտեգրալ թեորեմով է բանը, սենց պետք է, էսի հավասարա ինտեգրալ x1-ից x2 լավ, թող սենց լինի, x1-ից հետո կասեմ էլի ինչ, x1-ից x2 այս մեր ֆունկցիան, phi x dx, այսենց, բայց մենք բանը, հեսա էսի ձևափոխվում է հետևյալ կերպ, կարող է Ընկեր Պետրոսյան, որ խնդրեմ մի քիչ աճ կպայեք կամերանան fx ֆունկցիան, մերսի։ Մինուս x քառակուսի կես, հեսա ես կբացեմ մի հատ արագ տաբլիցաները երկուսի որն է, հեսա հիմա մեզ պետք է ասում է գտնել պրիբլիժոնի այս բանը, որ 9-ների թիվը ընկածնի այսքանից այսքան, ոչ թե կոնկրետ թիվ, Էդի արդեն այդքան սրա ինտեգրալով է որոշում, x1, x2, որտեղ, դե նայեք, գրեցիր, ով էր Սոֆիայի ձեններ, Աշխեններ, գրեցի, մերսի։ Աշխեն ջան, հիմա ասում է էսա, բայց էսի մորանանք չէ, էսի ձևափոխենք, էսի ուղղակի արագ հիշելու համար, էսի կարամ սենց գրեմ, չէ, ինտեգրալ, մինուս անվերջից մինչև x2, նույն ֆունկցիա հանած ինտեգրալ մինուս անվերջից x1, տենց ինտեգրալների տարբերությունը չի տալի արանքը, տալիս եմ, այսպես գծեմ էլի, ասենք x1-ից x2 ինտեգրալ այսքանը, տալիս է անվերջից ստեղ, մինուս անվերջից հանես կմնա էսի, հիմա այսի, Ես էլ հավասար է սենց են նշանակում, ինտեգրալ այս բանը մինուս անվերջից մինչև x-ը, phi t dt կամ x dx դե կարևոր չի, phi t dt նշանակում են մեծատար phi տառով, դե ինքը վերին սահմանի ինտեգրալ է, փոփոխական վերին սահմանի, то есть интеграл с верхним переменным пределом, phi x-ից է կախված, Այսինքն եթե այս ֆունկցիան մինուս անվերջից մինչև լյուբոյ բան այս ֆունկցիայի ինտեգրալը phi x այսինքն լապլասի ֆունկցիա նշանակում, բալշայա ֆունկցիա լապլասը, այս մեր հավանականությունը կլինի հավասար, երևում է, չէ, լավ, նորից գրեմ, այս-ի, այս հավանականությունը, թարս եմ գրում, հավասարորեն phi x2-ից x2 կետում հանած phi x1 կետում, ճիշտ է, արդեն, այսինքն phi հավանականությունը, որ s-ը ընկածա k1-ից k2, հավասարը phi մեծատար phi x2 մինուս phi x1, որտեղ, ոչինչ խառը գրում եմ, էլի գրատախտակա, ախմախ գրատախտակա, որտեղ x1-ը այս է, x-ը այսենց էր որոշում, չէ, այստեղ k1 պետք է, x1-ը k1 մինուս mp բաժանած mp-q, x2-ը k2 mp բաժանած mp-q, իսկ սրանց համար էլի տաբլիցա կա, տաբլիցա այս մեծատար ինտեգրալ, այս ինտեգրալային ֆունկցիայի համար էլի տաբլիցա կա, որը էլի տաբլիցան մինչև 3-ից 5 էլի, տաբլիցական մինչև 3 թիվն է, տաբլիցական մինչև 3.5, 5, դրանից մեծերի դեպքում phi x-ը, երբ որ x-ը մեծ է, ասենք 3.5-ից կամ մեծ է բանից, 3-ից համարյա թե, phi x-ը մոտավորապես 1 է, համարյա 1 է, 1 են վերցնում, ինքը շատ արագ, այս ֆունկցիան շատ արագ նվազում է, էլի 3-ից հետո, ու էլի բանը, ինքը արդեն կենտ ֆունկցիա է սրանից կախված, այդ դեպքում բանը, phi, երբ որ մինուս է ստանում x-ը, phi մինուս x-ը հավասար է 1-ից հանած phi x, տաբլիցան մենակ դրական x-երի համար է, հիմա ես մի հատ տաբլիցան, լավ, որ սկսենք հաշվել ցույց կտամ,
Հասկացանք։ Ուրեմն կներեք, ես մի հատ էլ պետք է գրեմ, այստեղ գրեմ հիմա մի վարքյան։ Ահա, հավանականությունը, որ բանը S-ը ընկածը մեծա 940 փոքրը 1060, դա հավասար է φ x1 x1-ը միանգամից ֆի x2 1060 մինուս 10000 անգամ 01 պարզա չէ արդեն mp k2 ֆի x2 մինուս ֆի x1 մեծից անած փոքրը բանը 1000 n անգամ 10000 անգամ 01 բաժանած արմատ mp-ն 300 էր ոնց որ թե հաշվին սրանից հանած ֆի x1 կետում 940 մինուս 1000 բաժանած mp-q 300 այսինքն հավասարը այստեղ չի երևում այսենց ապա ոնց անեմ ուսած իզուր սենց թարս եմ դրել հեռախոսը ձեռքս այս կողմից դելա ոչինչ այս կողմից կգրեմ այսինքն s-ի հավասարը ֆի կետում 60 բաժանած 300-ի, չէ? Հա, 02 մինուս ֆի մինուս 02 այսինքն s-ը մինուսով է դառնում է 1 մինուս այդքան ֆի 02 մինուս 1 մինուս ֆի 02 այսինքն հավասար է s-ի պլյուսով 2 անգամ ֆի 02 մինուս 1 Հեսա մեկ տաբլիցա մի րոպե ես էսի բան անեմ, ուրեմն էկրանս բաց է, որ գիրքն էլ մի վարքյան ես մի այդ տաբլիցան գտնեմ, հետո բացեմ մի անգամից Չնայած լավ ինչ-որ պոյսկ տամ Ձեզ ցույց էի տվել այդ տաբլիցան Մեկին ցույց էի տվել, չեմ հիշում Այն փոքրինը չկա, դե լավ վերջ է, լավ ես մեծինն է մեր Հիմա մի րոպե ես բանը բացեմ, ուր անում Տեսնում եք էկրանը, հիմա ես տաբլիցան ուր է Բացեց Հա, բացել է Այստեղ տեսնում եք x-ը z-ը էլի, այստեղ ոչ թե ֆի x-ը գրած z x-ը էլի, x պետք է լինի z-ի տեղը Ուրեմն x-ը էսա, այս կալոն կենա ինքը իջնում է մինչև ստեղ 3.5 Բաներ կա մինչև ինք, տեսեք 3.5 հեսա կասեք սրանք ինչ են, սրանք 100-որդականներն են Սոտի է значение Ասենք էսի 0.2, 0.2, 0.0 էսա 0.21 էսա 0.22, սենց գնում է էլի, добавляются էլի вот эти сотые значения Այսպես վերջինը 0.29 100-որդականի ճշտությամբ Բանը Հիմա այստեղ մինչև 3.59 Համարյա 3.60 էլի 3.5 հեսա 0.99 98 գնում է 3.99 սա համարյա նույնն է էլի լավ Բանից հետո արդեն սրանց 5-ից հետո հաստատ 1 են հաշվում Հիմա 0.2-ը մեր մոտ 0.57 93-ը Կլինի 2 հատ 0.57 93 հեսա գրեմ Ես էլ հավասար է ուրեմ հավասար է Հավասար է 0 2 անգամ 0.57 93 մինուս 1 Էսի կլինի Հավանականությունը այն բանի, որ 9 նոցների թիվը այդ 10,000-ի մեջ կլինի 940-ից 1060 հատ։ Էդի հետ։
Ինչ որ հարց կա, պожалуйста, երեխեք ջան, տվեք։ Ընկեր Պետրոսյան, բարև ձեզ։ Բարև տղես։ Ով Մի ես։ հատ բան հարցնեմ, էլի Դավիթ կարան, եմ։ հա, ես եմ։ Կարանք ամեն տենց մոդուլի թեմայից մի խնդիր անենք, որ հիշենք, եթե ժամանակ ունենք։ Ախր դե դուք պետք է ասեք, ես հիմա իմ ջոկելով լինի, դուք ասեք, այս մարդը էս ասեց, այն մեկը չասեց։ Չէ, չենք ասի տենց։ Հա բայց ինչ անեմ, ես 100 հատ կա։ Ես կարամ ասեմ մի քանի խնդիր։ Դե ասա, ով է մեր Սոֆյանա, Սոֆյանա։ Սոֆիա ջան, դե ասա։ Համարներն ասա։ Կամ Այն են ադրեզներն է լինելու, որ числовой չեմ լսում։ օսի վրա բանա այն ադրեզների խնդիրից կարող է լինի։ Ինչ մի հատ էլ ասա։ Ադրեզը լինի числовой осина удачу, որ բան են արել, երկու հատ точка են դրել, и найти вероятность։ Հա, լավ, հասկանացա, երկրաչափական գեոմետրի ադրես ասիր, ինչ ասիր։ Отрезок ասեցի, отрезок։ Отрезок, հա, отрезок։ Լավ, դրանից անեմ։ Ես դա կարամ ավելի հետաքրքիր խնդիրներ դրա վերաբերյալ անեմ, չգիտեմ։ Բայց սովորաբար հեռավորությունների մասին է ինքը դնում միշտ տենց էլ, ես օրինակներ, այնա մեծաբանից։ Լավ, սենց ասեմ, մի հատ խնդիր ես ասեմ։ Դե մոդուլով լուծել, չգիտեմ, հեռավորությունը անեմ։ Հա, հեռավորությունն եք ուզում։ Կարող է սենց ավելի լավ երևա։ Չէ։ Ինչ երկու։ Լավ, ուրեմն նա число, ասենք ունենք отрезок, ասում եմ L-ը կարևոր չի, L-ը պայմանական է, L, կարող ենք отрезок длины L, на отрезок 0-ից L ասենք թե, на удачу брошенный, կարանք 3 точки, ես ոնց որ ձեր մոտ, հա, на удачу брошенный 2 точки, 3 точки պետքա բանով էլի, երաչափ, 3D-ով անենք, այդ նկարելը այդքան էլ չի։ Аса, Софья, то есть на удачу поставлены или брошены 2 точки, X и Y, скажем. Найти вероятность того, что отрезок с концами, оринակ այդ XY имеет длину меньше, чем L3. Էդի անցած անգամ չարինք, արել եմ։ Արել ենք։ Դե ուրեմն, այդ Լավ, արի, եսա, հենց եսա, ես թուղթը հենց գրքի մեջ էլ դրած էր, վերջինը էդ էինք արել, նայ, ես կարամ էդ ուղակի ցույց տամ, մենք երկու վարիանտով ենք, եսա, մի վարկյան ես անցկացնեմ տակով, եսա, հենց ես է, մի վարկյան, էլ տրեցիխ, հենց էդի բան էր, կամ մենշը էլ վտարիխ, Դե լավ, եկեք բացատրելով, մեկ ասենց պետք է վրեն ցույց տամ, նայ։ Սենց է, բանը, բոլոր բաները, исход испытания омега, эс ինչա, 2 точки, в данном случае эти точки числовые точки, 2 числа, x, y, ճիշտ է, սենց x, y, ճիշտ է, исход испытания, երկու կետ գցինք ինձ որտեղ լույսը վառվեց, այդ երկու կետերը մեր исходն է, իրը միասին։ А вот омега большое, все точки, все вот такие 2 точки на оси OL. X на L, Y на L больше или равно нуля, меньше или равно L. Чисто. То есть пара точек, это пара чисел, а каждой парой чисел формируется одна точка. Геометрически мы сможем решать только для то есть одноточечного исхода. Но этой парой, S զույգով ձևավորվում է բան, մի կետ, ասենք թե ինչ կետ, անունը դնեմ A-ն լավ չի, Q կետ, բանի վրա, արդեն հարթության վրա, նա չիսլավոյ պլոսկսի, որտեղ X-ը փոխվում է մինչև L,
Y-ը փոխվում է մինչև L, 0-ից L, այսը 0-ն է, համաձայն ես Սոֆիա ջան, այսինքն մենք գտնվում ենք այս քառակուսու մեջ, ամեն դուք ծրագրավորող երեխեք եք պատկերացեք, ստե երկու կետ եմ գցում, ինքը տրանսլյացիա է անում, ստե մի կետ, ինքը այս երկու կետով որոշում է, կետը ստեղ է ցույց տալի, ստեղ բան ալնում, ստեղ կետ է ցույց տալի, հիմա ասում է գտի ստեղ այն կետերը, որոնց այս բաները, կոորդինատները իրարից տարբերվում են больше 3, թե ասի ոնց է քո ուզածը։ Թե L3 օրինակ։ Հա, L3 Չեմ իվերքան եթե անցած դասներն քեզ եմ մատ ուրիշ ասեմ, հա։ Չէ, больше L3 или меньше L3։ Меньше вроде։ Բայց կարամ ուրիշ ասեմ։ Ուրիշ ասա, որը ուզում ես, ինչ ուզում ես։ Մտքովդ ինչ անցնում է, ինչ լինեն է դրանք։ Դե եկեք L 4-ով անենք էլի։ Էլ 4-ով կարանք անենք։ Կարանք էլ 4-ով անենք։ Էդի եմ բանի задача of встречи, հա, տենց էր։ Ռասմա 15 րոպե, լավ։ Էլ 4-ով անենք։ Այսինքն A баны, событие А, это все те случаи, то есть все те точки, такие пары, այսինքն բոլոր այն հնարավոր բաներն են, զույգերն են կետային, որ իրանց հեռավորությունը x մինուս y-ը փոքր թե մեծ ասից, նորից ասա։ Փոքր է L 4-ից։ Փոքր է L 4-ից, այս ենք ուզում։ Հիմա այստեղ այս քառակուսին որ կա, մեր օմեգան է, բոլոր այդպիսի կետերն են, որոնց կոորդինատները սենց են, ընկած են 0-ից L, ճիշտ է այստեղ։ Հա։ Հիմա մենք պետք է այստեղ մի հատ ջոկենք, ցույց տանք անորն է, որ այդ դրանց կոորդինատների տարբերությունը փոքր է L 4-ից։ Այսինքն մենք գրաֆիկորեն պետք է լուծենք այս անհավասարումը, մոդուլով անհավասարումը։ Դե եկեք լուծենք։ Այս նույն բանն է, որ հավասար է, ինչ պետք է լինի, որ մոդուլով փոքր լինի։ Ես պետք է sense գրեմ, ուրեմն x մինուս y-ը պետք է լինի բան փոքր է L 4-ից, չէ, բայց մեծ է x մինուս y-ը մեծ պետք է լինի բանից։ Մինուս L 4-ից։ Սենց է, չէ։ Հա։ Մոդուլի sense են լուծում, ասենք ինչ որ a-ից փոքր է, մոդուլ fx-ը փոքր է a-ից, ուրեմն մեծ է մինուս a-ից փոքր է բանից։ Դե դրական թիվ է։ Դե մենք գրաֆիկորեն ասած էսա, y-ը արտահայտենք x-ը։ Ուրեմն y-ը պետք է փոքր լինի հակառակը, դե գնում է այնքան մեծ է դառնում, մեծ լինի x մինուս L 4, y-ը ստեղ գնում է այնքան փոքր է x պլյուս L 4-ից։ Այսենց բան է ստանում, էսի 6-րդ թե 7-րդ դասանում ես այս բաներ, անհավասարումը գրաֆիկորեն լուծել, ոնց են լուծում, ասենք թե y-ը մեծ է fx-ից, կամ փոքր է, կարևոր չի, մենք պետք է fx-ի գրաֆիկը մտքով սարքենք y-ը հավասար fx գրաֆիկը, սենց ենք անում, fx գրաֆիկը ինչ որ գծեցինք, չէ, Հիմա այդպես теорем կա, էլի графика любой функции, график любой функции разделяет, то есть бана плоскость делит на две полуплоскости. Այնց որ բոլոր մի մասի համար փոքր է y-ը լինելու, այստեղ հավասար է, չէ՞ ինքը սահմանն է, հավասար 6։ Իսկ մյուսի համար բանն է, ես չգիտեմ, մեկի համար փոքր է, մեկի համար մեծ կամ հակառակը։ Իսկ էդի այսինքն Ես խառը չեն կետերը, որ ստե մեկի համար մեծ փոքր խառը չեն, բոլորի համար մեծ է կամ փոքր է, ուրեմն մյուս կողմը հակառակն է, մեծ է։ Դրա համար մենք գրաֆիկը պետք է կազմենք ու մի հատ պատահական կետ վերցնենք, ստուգող կետ, կոնտրոլնայա տոճկա, դնենք սրա մեջ։
Տենանք մեծ է ստացվում, ուրեմն բոլորի համար մեծ է, փոքր է, բոլորի համար փոքր է։ Հիմա այսինքն մենք այս պետքա լուծենք, պետքա կառուցենք y-ը հավասարը, այստեղ գրեմ y равно x minus l четвертых, x minus l չորրորդ։ Հա? Սրա գրաֆիկը պետք է կառուցենք։ Որն է x minus l չորրորդ։ Դե այստեղ բանը, եթե էսի 0 եմ տալի, եկը մինուս l չորրորդ, այստեղ մինուս l չորրորդ, կամ հակառակը, այստեղ l չորրորդ տամ, l չորրորդ, տվեցի l չորրորդ, չեսի կես, այստեղ է l չորրորդ, y-ը 0։ Հիմա բանն էլ, դե ուղիղ գից կառուցել գիտեք, որ լինի 1 կլինի 3 չորրորդ, այս էլ x-ը 1, l, 3 չորրորդ l, գալիս է ստեղ, այսը, այս գիցն է։ Հիմա ես կամ այս ներքևի մասը պտի վերցնեմ, կամ վերևի մասը, դրա համար մի հատ կոնտրոլնի տոչկա, վնե գրաֆիկա, գրաֆիկից դուրս մի հատ կոնտրոլնի տոչկա, 0-0-ն լավն է, էլի, գրաֆիկի վրա չի։ Հիմա դնում եմ այստեղ, 0-0, x-ը 0, y-ը 0, 0, ինչ է, 0-ն մեծ է մինուս l չորրորդից, թե չէ, մեծ է, ուրեն վերևի մասը, այսի ընգա մեծի համար, մեր ուզածը մեծն էր, այս մասը, այսի եղավ, հիմա այս մեկը, մենք պետք է հատումը վերցնենք, պիրիսիչենի, չէ, մեկ էլ էսի, սրա գրաֆիկն էլ նմա բանը, x-ին տալիս եմ բան, մինուս l չորրորդ, ինքը դառնում է 0, այսինքն այստեղ մինուս l չորրորդ 0, այստեղ l չորրորդ, չէ 0 եմ տալի, լավ 0 տամ l չորրորդ, այս կետով անցնում, գալիս է մեկ էլ այս կետով, գրաֆիկ կառուցել գիտեք, այս մեկն էլ էս է։ Հիմա ես ուզում եմ որ բան լինի, փոքր, էլի 0-0-ն դնենք ստուգենք, կոնտրոլնի դուս է ինքը, 0-ն փոքր է l չորրորդից, փոքր է, ուրեմն 0-ն ընկած է սրա մեջ, այստեղից ներքև պետք է վերցնենք։ Այսինքն մեր ուզած տեղը եղավ այս կտորը, ան, որ իր բաների հեռավորությունը, կոորդինատների հեռավորությունը փոքր է l չորրորդից, այսքանն է։ Из всех точек A составляют вот эти точки, այսինքն բոլոր իսխոդների համար, որը բան օմեգան էս կվադրատն էր։ Մեր ուզածը այս բանն է, այս պատկերը, այս ֆիգուրան է։ Ուրեմն վերայատնեսը բանով, ինչ են ասում, երկրաչափական վերայատնեսը հավասար է A-ի վերայատնեսը, իր մակերեսը, տվյալ դեպքում չափը, երկրաչափական էվկլիդյան չափը, երկչափի դեպքում մակերեսը, միաչափի դեպքում երկարությունը, եռաչափի դեպքում ծավալն է, объемը։ S an բաժանած S օմեգա։ Կարում ենք հաշվենք A-ի մակերեսը։ Ամբողջից L քառակուսուց հանած 2 հատ այսենց եռանկյունի։ Այսինքն եթե այս երկու եռանկյունները կպցնեմ 3 չորրորդ է, չէ՞, երկան։ Այսինքն այսի հավասարը L քառակուսուց հանած 3 չորրորդ L քառակուսի բաժանած L քառակուսի, ամբողջ օմեգան է L քառակուսի։ Ինչ է, դե L քառակուսը կրճատվում են 1-ից հանած 9/16, ինչ է տալի։ 7/16, հա, ոնց է։ 7/16։ Էսա։ Տոլիկը խնես ավելի բարդ բաներ խնդիրներ կան, ուղղակի դուք պետքա ասենք այնտեղ չգիտեմ, իսկ խոդը 10 հատ կետ է, ինչ է, դուք պետք է բերեք մի կետի։ Դե 10 չափանի բան չենք, երկրաչափական չկա, ամենաշատը 3 կետով կարանք հաշվենք։ Արդեն 10 կետերը էլի Բեռնուլիի բանով են բանանում։ Եկեք մի հատ sense խնդիր, չգիտեմ, ախր մոդուլի եք պատասխանում։ Մի հատ sense այն մյուս գրքի մեջ կար էլի այդպես խնդիր։ Համ Բեռնուլի է, համ երկրաչափական է։ Ուրեմն ասում եմ, լավ, մի հատ ուղղակի շատ արագ ասեմ եւ բանը, ինչ են ասում։ Условные вероятности։ Ուրեմն տեսեք, ասում եմ отрезок
Отрезок разделен на 4 равные части. Դե պարզ է, 4 մասի, կեսը, քառորդ։ Այսի կես, քառորդ։ Ասում է եւ на отрезок брошены 8 точек, 8 հատ կետ են գցում։ Մի անգամից այս խնդիրը չես, հա, ասում է գտնել հավանականությունը այն բանի, կարա, չէ՞ տենց բաննի, որ ամեն կտորի վրա, ամեն քառորդի վրա ընկնեն հավասար 2 կետեր, սենց ընկնի, սենց, կարա, չէ՞ տենց ընկնի։ Ասում է այդ դեպքի հավանականություն։ Դու չես կարա 8 չափանի տարածություն նկարես, մեջը հաշվես, ասենք x, y, z, t բանման, երկրաչափորեն չես կարա լուծես։ Հիմա էսի ամեն խնդիրս էս մոդելավորում, լավ չեմ ցույց տալ, երեխեք ասեք, այս։ Ես տետրին եմ նայում, չեմ կարող կամերայի մեջ նայեմ ու գրեմ։ Ոնց որ բան էլի, ուրիշի ձեռքով գրեմ։ Հիմա սենց է, ասում է, դե 2 կետով ես կարամ սարքեմ մակերեսներ, բայց 8 կետանոց չես կարա։ Հիմա ասում է, եկեք սենց բան անենք։ Ես ուզում եմ, որ ամեն տեղ ընկնի, ասենք էսի սենց եմ վերցնում, առաջի հատված, երկրորդ հատված, երրորդ հատված, չորրորդ հատված։ Ես ուզում եմ, որ ուրեմն սենց բան եմ, ես նշանակեմ։ Ոնց ուզում է լինի A պատահարը հետևյալն է, A-ով նշանակում եմ N, որ առաջի հատվածում A-ն, որ առաջինում 2 կետ լինի։ Մենակ ան լինելը, ասենք, ուրա մի հատ անունները նայեմ, արտակ, Աննային հետաքրքրում է, լավ, արտակը ես եմ, հետաքրքրում է, որ առաջի բանում 2 կետ ընկնի, մնացածը որտեղ թող սաղել ընկնեն ստեղ, ընդեղ կապ չունի, կարևորը որ միայն առաջինում 2 կետ ընկնի 8-ից, կարա տես բան լինի, այս մնացած 6 հատի մասին կարևոր չի, ինձ հետ է հետաքրքրում։ Հիմա Աննային հետաքրքրում է B պատահարը, որ երկրորդ հատվածում 2 կետ ընկնի։ Մենակ այստեղ 2 կետ են 6 հատ ուզում է սաղ գան 0-ի վրա ընկնեն, մյուս տեղ ընկնեն, կարևոր չի։ C պատահար, մի ուրիշ պատահար, Արսեն, Արամ։ Արամին էլ հետաքրքրում է C պատահար, ասում է որ երրորդ հատվածում 2 կետ ընկնի։ Եվ D պատահարը, մի հատ պատահարը, որ այն կետերը ոնց ուզում է ընկնեն, բայց 4-րդ հատվածում էդ էլ Արսենին է հետաքրքրում, որ 2 կետ ընկնի, 2 կետ։ Մի քիչ աշ կարակ տանեք տետրը։ Աչ թե ձախ։ Այսինքն։ Ես առանձին բաժանեցի A պատահարը, որ առաջի հատվածում 2 կետ, մնացած այն 6 հատը ոնց ուզում է թող ընկնեն։ B պատահարը նա, որ 2 կետ ընկնի երկրորդ հատվածում, մնացածը ոնց ուզում է ընկնեն, երրորդում C-նա, C պատահարը երրորդում 2 կետն են, հիմա մեզ ինչ է պետք։ Ասում է բան, հա, էսի լավ չի ցույց տալի։ Այսպես լավ։ Հիմա մենք ինչ էր, ասում է գտնել հավանականությունը այնպիսի պատահարի, որ 8 կետը գցեմ, ամեն մեկում 2 կետ ընկնի, այդ որ պատահարն է։ Այստեղ ես մի քանի բաներ եմ, դեպքեր եմ նշել, մեր ուզածը ինչ է, ով կասի։ Մեր ուզածը բոլորը լինեն, չէ, եւ ան լինի, եւ բեն լինի, եւ ցեն լինի, եւ դեն լինի, չէ, այդ դեպքում ամեն ինչ չոտքի կլինի։ Տես չի ժողովուրդ։ Այսինքն մեզ A պիրիսիչենի B, ես այս բաները չեմ դնում, B, C, D, այս ABCD-ն է մեզ պետք, որ և առաջինում լինի 2 կետ, և երկրորդում, և երրորդում, այսինքն P, ABCD-ն է պետք գտնել։ Ահա, հիմա ես գտնեմ այսի սենց է, հիշում եք բանը, Условная вероятность, բան է էլի, պայմանական հավանականությունն ինչ բան է։ PAB-ն
Ասենք պատահական է, լեսի մոռանանք այս ABC, հա, այստեղ այն օրից PAB-ն հավասար է PAB պայմանով вообще անգամ PB, էսի հիշում եք? Հա։ Հիմա նույն ձևով այսի ես կարամ բացեմ, նայեք, PABCD-ն, PABCD-ն հավասար է PA BCD պայմանով, BCD պայմանով անգամ PBCD։ Համաձայն եք նույն լոգիկայով, ուղղակի B-ի տեղը BCD-ն է, PBCD։ Համաձայն եք, չէ՞։ Ան, եթե BCD-ն եղել է, ուրեմն PABCD-ն եղել է։ Անգամ PBCD։ Նույն BCD-ն էլ էլի կամ BCD-ն կարամ էլի տես բացեմ։ B պայմանով CD անգամ CD։ CD-ն էլ այս վերևի պայմանով կարամ բացեմ։ Այսինքն սենց բան է լինում PA այս հավանականությունը, որ ABCD 4-ն էլ լինի, դա հավասար է PA որ BCD-ն լինի անգամ PBCD, BBCD-ն բացվում է անգամ PB, որ CD-ն լինի անգամ CD, CD-ն էլ բացվում է PC, որ D-ն լինի անգամ PD։ Այսենց։ Այսա։ ABCD-ն այսպես բացվում է։ Որից սկսենք։ Հիմա հերթով ամեն մեկը պիտի հաշվենք։ Ուզում եք սկզբից սկսենք, ուզում եք վերջից։ Որից սկսենք։ Նայեք։ Եկեք սկզբից սկսենք։ PA, որ BCD-ն եղել է։ Ինչի է հավասար։ Այսինքն, եթե BCD-ն իրար հետ եղել են ամեն երկրորդ քառորդ, երրորդ քառորդ, չորրորդ քառորդում 2 ընկել են, արդեն եղել է։ Հավանականությունը, որ մնացած երկու կետը են 8-ից, 2 են 6-ը սիրուն ընկել են B, C, բան էլ, երկրորդ, երրորդ, չորրորդում, հավանականությունը, որ մյուս երկու կետը ընկնեն առաջինում, ինչի հավասար։ Մեկի երեխեք, արդեն հաստատ է, եթե 6-ը ընկել են ամեն մեկի մեջ, են մնացել է երկուս, որ երկուսն էլ ուր ընկնեն առաջինում, մեկը։ Մարզա, հիմա B, եթե CD-ն եղել է, կարելի է հետևից գան, որ երկրորդ կետում բանը, եթե CD-ն եղել է, ուրեմն երրորդում, չորրորդում 2 կետ են ընկել, արդեն, մնացել է 4 կետ, 4 կետն էլ արդեն ընկած են առաջի երկրորդի մեջ, որ հենց երկու հատ ընկնեն երկրորդի մեջ, B-ն, դա C, այսինքն C, այսինքն 4 հատ կետ են գցել են առաջի կեսի վրա, որ երկու հատը ընկնի B-ի մեջ, նո երկու հատն էլ A-ի մեջ։ Այդ B-ի մեջ ընկնել է, երեխեք, համարենք հաջողություն։ Այսինքն 4 կետ գցածից, որ երկուսը լինի հենց B-ի մեջ, հաջողություն։ Հավանականությունը, որ այդ հատվածի այս ցույց տամ, այսի եղած պրծած է, արդեն 4 կետ ընկել է այստեղ, որ B-ն լինի, որ երկու հատ ընկնի այստեղ։ Ուրեմն 4-ից 2-ը 2 հատ հաջողություն, 2 հատ անհաջողություն։ Հաջողության հավանականությունն ինչ է, այս հատվածի մի կեսում հաջողությունը, մեկ կեսում անհաջողություն, 1/2, չէ, 0.5, կետը հաստատ, ենտեղ հաստատ ընկել է, այսի չենք նայում, երորդ չորրորդում եղել պրծել է, մնացած 4 կետի հարցն է մնում, որ 4 կետից, բայց B-ն լինի, որ երկուս ընկնի սրա մեջ, երկրորդի մեջ։ Ուրեմն C 4-ից 2, 2 հատ հաջողություն, 2 հատ անհաջողություն։ Այսինքն P քառակուսի, Q քառակուսի։ Բայց P-ն, որ ձախ աջ մասում, այդ հատվածի աջ կեսում ընկնի, դա 0.5-ը։ Լավ, գրեմ 1/2 քառակուսի, այն մյուս 1/2-ը
անհաջողությունն է ձախ մասում, էլի քառակուսի։ Էս էլ հաշվեցինք։ PC D-ն։ Հիմա D-ն եղել է, նայեք, D-ն եղել է, երկու հատ ընկել է ստեղ։ Չորրորդում հաստատ երկու հատ ընկել է։ Բայց որ C-ն լինի, C, որտեվ C D, այսինքն այն մնացած 6-ից երկու հատ ընկնի այս երրորդ քառորդում։ Մնացած 6-ը որ ընկել են այս մասում, այդ մնացած 6-ից երկու հատ ընկնի երրորդում։ Այսինքն անգամ, այսինքն երկու հատ հաջողություն, це 6 կետից երկու հաջողություն, որ այս բանում 6 կետ ենք գցել։ Այս հատվածում, այս 4-րդը պետք չի, 4-րդը հաստատ երկու հատ ընկել է, դեն եղել է։ Որ երկու հատը կընկնի ստեղ, մնացած 4 հատը ընդեղ անհաջողություն։ Այսինքն իսկ հավանականությունը ստեղ ընկնելու այս առաջի 3-ում գցած 6 կետերից 1/3 է։ 1/3, 1/3, 1/3։ Այսինքն երկու հատը 1/3 հաջողություն, մնացածը 2/3։ Հավանականություն 1/3-ի քառակուսի 2/3-ի են մնացած 4-ը ընկել են ձախ 4 աստիճան։ Հիմա մնաց PD-ն։ PD-ն էլ հաշվենք, այստեղ բազմապատկում դնեմ, չեմ ցույց տալիս։ Հիմա PD-ն, D-ն հետևյալն է, մենակ այսի, որ 8 կետ եմ գցել, երկուսն ընկնի 4-րդ քառորդի մեջ։ Այսինքն երկուսը ստեղ հաջողություն, մնացածը անհաջողություն, ձախ։ Մեր ուզած հաջողությունը D լինելն է։ Երկու հատ այս 4-րդում ընկնի։ Էս էլ հավասար է։ Լավ, ստեղ բազմապատկումը շարունակեմ։ Այսինքն C 8-ից 2, 8 հատ, հիմա 1/4, չէ, D-ում ընկնելը 1/4 է, 8 կետից 1/4-ի քառակուսի, մնացած 3/4-ում 6 կետ է ընկնում, 6 աստիճան։ Այս սրանք բազմապատկելով մենք ստանում ենք, որ ամեն տեղ ընկնի 2 կետ։ Այնտեղ բանի հարց է, էլի, որովհետև մենք եթե 4 հատ բանոյինք բաժանել, չնայած այ հաջորդ թեման ոնց է կոչում ոչ թե պոլինոմիալ, բինոմիալ, պոլինոմիալ, թե ասում են բան։ Այս գրքի մեջ, բայց դա այտենց չենք անցնում։ Կամ պոլինոմիալ բան, ինչա կոչվում, բաշխում էլի։ Որ հանում ես, ասենք թե մի քանի հատ կարմիր բանի մեջ տարբեր գույնի շարիկներ են, հանում ես, ասենք, չգիտեմ, մի քանակի, ինչ որ M հատ, ոչ թե երկու գույնի են, ասենք սև ու սպիտակ, այլ կարմիր, կապույտ, սև, սպիտակ, հանում ես մի քանակի, ասենք թե մի 10 հատ, որ 3 հատ լինի սպիտակ, 4 հատ լինի, չգիտեմ, բան սև, 2 հատ կարմիր, մի հատ բան, որ հատուկ գույներով, էդ էլ արդեն պոլինոմիալն է, էլի, նա էլ դե որոշ այնտեղ հաջողություն, անհաջողություն չկա, ամեն մեկը իր հաջողություն ունի, ասենք, էդ էլ հետևյալն է, հավանականությունը, այնտեղ PQ էր, չէ՞ մեր մոտ, որ հավանականությունը լինի առաջի տիպի, ասենք P1-ա, երկրորդ տիպի P2-ա եւ այլն K-յա, ասենք K քանակի լինի։ Մենք ուզում ենք, որ իմենը բան լինի, ասենք M հատ հանում ենք, M հատի մեջ M1 հատը լինի առաջի տիպի, M2 հատը երկրորդ տիպի եւ այլն։ Այս սրա հավանականությունը ոչ թե այսքան հաջողություն ենք կան, երրորդ տիպի M3 եւ այլն, ինչ որ MK տիպի։ Հավանականությունը, որ ճիշտ M հատի մեջ այսքան հատներ կլինեն ամեն մեկից։ Դա հետևյալ կերպ է որոշում m-ի ֆակտորիալ ընդհանուր ֆակտորիալ է m ֆակտորիալը բաժանած m1 ֆակտորիալ m2 այսի բազմա պոլինոմիալ ոնց կասեն չգիտեմ այսինքն եւ այլն mk ֆակտորիալ այսի բոլոր հնարավոր այդ տարբերակները էլի ամեն մեկից մի ինչ որ քանակ m1 ֆակտորիալ m2 m3 եւ դե կարևոր չի առաջինը որ տիպի է, երկրորդը որ տիպի է, ասենք թե այդ հաջողություն, անհաջողությունն է, չէ՞, C-երն առաջանում են, որտեվ կարևոր չի, որ n հատի մեջ որ երրորդը եղավ, հաջող որ երրորդը կարևորը քանակն էր։
Այս էլ որ կարևորը քանակը P1-ի M1 աստիճան, P2-ի M2 աստիճան եւ այլն, P-ի MK աստիճան։ Այնտեղ մեր մոտ երկու հատեր P1, P2, որ P1-ի անունը P ենք դնում, P2-ի անունը Q ենք դնում։ Այս էլ էզև միանգամից կարելի է sense բան անել, ու այսպես կարելի է լուծել։ Այս քանի փոխարեն կարելի է այսպես լուծել։ Այսինքն 8 կետ ենք գցում, 8 ֆակտորիալը բաժանած, այնտեղ ամեն մեկի մեջ 2 2 2 2 ֆակտորիալ, 2 ֆակտորիալ, 2 ֆակտորիալ, 2 ֆակտորիալ։ Կարակ դնեք էսի ու նա ստուգեք։ Ուրեմն ամեն մեկի հաջողությունը 1/4-ա, չէ՞, 1/4-ի քառակուսի, 1/4-ի քառակուսի, 1/4-ի քառակուսի եւ այլն։ 1/4-ի քառակուսի։ Q ամեն մի բանում ընկնելու մի կետի հաջողությունը ամեն մեկի համար էտա։ Ու գույները ոնց որ մենք վերցնենք գույների փոխարեն այդ հատվածները առաջի քառորդ, երկրորդ քառորդ, երրորդ քառորդ 8 հատ բան ենք վերցել, ուզում ենք որ երկու հատ ընդեղ լինի, ընդեղ երկու հատ ընդեղ, ընդեղ։ Ինձ թվում է պետքա սրանք իրար բռնեն, հավասարվեն։ Այս ձևով լուծած կամ այս ձևով լուծած։ Լավ, ձեր ուզածով ասեք ինչ եք ուզում։ Այս էլ պոլինոմիալը միակ պետք է ասենք անցնենք առաջ։ Լավ էր այս խնդիրն եղավ։ Դե այտենց բաժին կա, բայց մոդուլից չի լինելու, դրա համար համարյա մենք չենք էլ նայում։ Ուղղակի այդ բանի երկու դեպքի հաջող անհաջողի ընդհանրացումն է, մի քանի դեպք կա, մեկը որ վերցնես չես կարելի ասես որն է հաջող, որն է անհաջող, կոնկրետ ամեն մեկից այդքան հատ լինելու։ Մի վարքյան ասեք երեխեք ջան, ձեր ուզածով են քսերոքսները չեք նայում, մի հատ նայեք էլի համարները լուծած պատրաստ կա, դրեք էդ էլ տվել եմ էլի, որ ժամանակը չի երիկում։ Ինչ հարց ունեք, ասեք։ Սոֆիա, կա ստեղ, Սոֆիան։ Հա, ստեղ եմ։ Հա, բալես, այն բանը բռնեցի այդ երկրաչափականի։ Թե մի հատ Հա? Ինչ նկատի ունեք, ինչը բռնեցի։ Ձևը էլի հարմար ոնց ենք լուծում, ինչ սխեմայով։ Դադը ոնց որ բռնե այդ մոմենտով։ Ընկեր Պետրոսյան որ Կետերը վերածենք բանի, բանը զույգերը վերածենք կետի, կետերը պատկերների ու պատկերների մակերեսը։ Իսկ այդ պատկերի մակերեսը բանը պատկերը գտնելու համար պետք է գրաֆիկորեն այդ անհավասարումները սարքես բան։ Կարամ մի ուրիշ տիպի խնդիր ասեմ, հազար ու մի տիպերի բաներ, հետաքրքիր բաներ կան, չգիտեմ։ լսում եք ինձ ընկեր Պետրոսյան։ Հա, ով է։ Լսում եմ, բայց Հարութ, ծեցի Հարութ, ասա։ Մի հատ երկրաչափականը որ խնդրեմ ցույց տակ այդ վերջի մասը, մի քիչ լավ չէ։ Հա։ Մի րոպե բացեմ։ Էսի, էս։ Հա, սրա այն աչ կողմը էլի, վերջը որ գրել էինք։ Հա, լավ է, լավ։ Երեմա չեք բան արել է։ Արի մի հատ sense խնդիր լուծ, բայց ոնց որ մի խմբի մոտ են բաների խնդիրը քառակուսի հավասարման խնդիրը լուծել ենք մենք։ Չեմ հիշում ես այդպես բան։ Դիսկրիմինանտով բան, երկրաչափորեն լուծել։ Միտեղ բայց ձեր մոտ չէ, ֆիզիկների մոտ, չեմ։ Ձեր մոտ երկրաչափական չենք լուծել, չեմ հիշում։ Դի լուծածն ենք առաջին կամ երկրորդ։ Այդ դիսկրիմինանտի խնդիրը լուծել ենք։ Էս էդի նրա համար է, որ դուք տեսնեք ոնց են գրաֆիկը էլի կառուցում։ Լավ, սպասի մի հատ ինչ տիպի։ Մեկ վարքյան ընդունենք։ Էրնեստ, մենք Էրնեստ ունենք։ Էրնեստ ջան, դու որ խմբից ես։ Մեր խմբից է ինքը։ Ռուսականների 904-ից։ Հա, բայց նոր է ինքը։ Չէ, ինքը կար մեր դասերին, պրոստը իրան Էրիկ ենք ասում։ Էրիկն է ինքը, հա։ Հա։ Դա բարը ձեզ։ Բարև Էրիկ, ասում պասպորտով Էրնեստա, բայց տունը Էրիկ ենք ասում, հա։ Լավ Էրիկ ջան, հա, իմացա։
Լավ, ով էր Հարութ, հա, Հարութ, երկրաչափական, հեսա մի վարքան, ինչ հետաքրքիր խնդիր, հեսա մի վարքան, լավ, սենց ասենք թե բանը ավտոբուսները շարժվում են, ավտոբուսը շարժվում է չոտկը պա գրաֆիկու, ասենք 10 րոպեն մեկ, լավ, մի ժամ, բանի համար վերցնենք մի ժամը մեկ, ու պատահականորեն ավտոբուսի կանգառինակ կամ ավտոկայան, ինչ-որ քաղաքային քաղաքից քաղաք, միջքաղաքային ավտոբուսները չոտկի գրաֆիկով են շարժվում, բան, հա, ամեն ժամը մեկ, նրանք պատահական ժամը, ասենք թե երևում է, ասենք S ինտերվալով 0-ից մինչև L ինտերվալով 1 ժամ, 1 վերցնենք, պատահական բանը չգիտի որ ժամից է սկսում, ես չգիտենք հենց կոնկրետ 12-ից 1-ը, թե 12-ից 10-ից 1-ը, ամեն ժամը 1, հիմա պատահականորեն ավտոկայանը գալիս ուղևորը, ինչ-որ պատահական պահի, այս X բանի, չէ, եսի, մի վարկյան, մեկ վարկյան, այդ ժամվա ընթացքում գալիս են, ես երկու կետ եմ, երկու ուղևոր, լավ, երկու ուղևոր, պատահականորեն գալիս են երկու ուղևոր, ես էլ ասենք Y-ն է, գտնել հավանականությունը այն բանի, որ այս երկու ծանոթ, լավ, չենք ուզում իրար տեսնեն, իրար չենք ուզում դրանք տեսնեն, որ հավանականությունը լավ, սենց ասեմ, որ իրանք կնստեն տարբեր ավտոբուսներ, լավ, չտեսնեն, նույն ավտոբուսը չնստեն, պատահական պահի գալիս են, բայց այս երկու ժամվա ընթացքում, սենց ասեմ, որ տարբեր ավտոբուս նստեն, ասենք երկու ավտոբուսա ռեյս է գնում, երկու ռեյս է գնում, քաղաքից քաղաք, սենց ասեմ, ինչ-որ, որ երկուսն էլ չընկնեն նույն բանում, սենց է, պատահական ավտոբուսները շարժվում են, ինչ-որ պահի, երկու ավտոբուս է գնում, պատահական երկու ուղևոր են գալիս, հավանականությունը գտնել այն բանի, որ նրանք բան անեն, տարբեր ավտոբուս նստեն, այսինքն ինչ է, մի խնդիր կազմեցի, մի քիչ լավ չեղավ, լավ, որ այս մեկը գա այս բանում, առաջի ավտոբուսի, չէ, սպասի մինչև 0-ից մինչև 1, գնաց, արդեն ավտոբուսը այս պահին, մեկ պահին գնաց, մյուսը երկու պահին է, մեկն էլ ընգնի այստեղ, կարանք սենց բան խնդիր լուծենք, դնենք խնդիր, ինչ է նշանակում, որ նրանց ոչ թե հեռավորությունը, կարող է այս մեկը այս պահին գա, այս մեկը այս պահին, բայց այս երկրորդը չհասցնի, նստի այս ավտոբուս, եսի արդեն գնաց, ինքը այդ ավտոբուսի գնալուց հետո է գալի, այսինքն լավ, խնդիրը հետևյալն է, որ ես այս հեքիաթ պատմեցի, հորինեցի, բայց հասկանում եմ, որ ունեմ 0-ից 2 հատված, չէ, երկու երկարությամբ հատված,
որ մեկ մի կետ է, կապ չունի x-ն է թե y-ն է, մի կետ է ընկնի, երկու կետ եմ գցել, որ մի կետ է ընկնի առաջի կեսում 0-ից 1, մյուս կետը ընկնի 1-ից 2, որ իրանք նույն ավտոբուսը չնստեն։ Այսինքն ցանկացած x-y, հիմա մեր ցանկացած այս իրանց գալու պահերը x-ը եւ y-ը բան են, պատահական թվեր են 0-ից 2 հատվածում։ Այսինքն բանը մեր օմեգան էլի x, y, այս զույգն է, թե որ պահին որը եկավ։ Պարտադիր չէ, x-ը կարող է այս մյուսը լինի, y-ը այս մյուսը։ Օմեգան էս է։ Մեր բոլոր օմեգաները նրանք են, որ x-ն էլ, y-ն էլ մեծ են 0-ից, փոքր են 2-ից։ Եթե բոլոր հնարավոր կարող է երկուսն էլ այստեղ գան, երկուսն էլ ընդեղ գան, նույն ավտոբուսին, բոլոր հնարավոր վարիանտներն ենք։ Բայց ան մեր մորիսի օմեգա մեծն է։ Համաձայն եք։ Իսկ ան մեր ուզածը, որ նրանք տարբեր ավտոբուսներ են կազմեն, որ երկու վարիանտ։ Ես կարամ հեշտացնեմ մի քիչ, ասեմ, թող առաջի եկողի անունը x դնենք, երկրորդ եկողի անունը y դնենք։ Այդ դեպքում ստեղ կլինի x-ը միշտ փոքր է y-ից կամ հավասար։ Կարող է նույն պահին երկուսն է գան։ Էսի հարմար է, էլի, մենք անուններ դնենք, տարբերակենք։ Քիչ վարիանտ ենք նայելու բոլորի մեջ ու քիչ մասն էլ ան կլինի։ Էլ մոդուլ չեմ գրի, էլի, մոդուլ գրում եմ, երբ որ չգիտեմ որն է շուտ, որն է, եթե արդեն առաջինի անունն եմ դնում x, 1-ը y, էլ մոդուլ չի լինում։ Նշանակում է ան, մեր մոտ n օմեգաներն են, n x-y-ներն են օմեգայից, որոնց համար x-ը անպայման ընկնում է եւ, էլի, x-ը ընկնում է 0-ից մինչև բան 1, նույնիսկ փոքր։ Y-ը նու 0-ում չի գալիս, ասենք 0 չկա։ Այս հատվածը հանենք, ավտոբուսը գնացել է։ 0-ից 1, իսկ y-ը ընկած է բան 1-ից 2։ Այս է պետք։ Այս հեշտ բաներ է։ Այս է։ Դե էլի մեր բանը լինում է օմեգան, եթե մենք զույգերը նշենք ստեղ, օմեգան լինում է այս բանը։ Ոչ թե քառակուսին, այլ եռանկյունին։ Դե քառակուսու մեջ բոլոր x-y-ներն են 0-ից 2, 0-ից 2։ Ասել 2։ Բայց քանի որ միշտ մենք x-ը վերցնում ենք ավելի փոքր y-ից, ունենում ենք այս մասը, վերևի մասը, այս եռանկյունին։ Էսի մեր օմեգան է։ Դե կարող է ես չտարբերակել, պետք է համ վերևը նայեի, համ ներքևը, երկու վարիանտը, հետո ստեղ էլ համ վերևն էր a լինելու, համ ներքևը, մի հատ x-ի համար, մի հատ y-ի համար, էլի մակերեսն էլ կրկնապատկվում է, տարբերություն չկա, դուք քչացնում, փոքրացնում եք բանը, օմեգան անել ավտոմատ օմեգայի մեջ է փոքրանում, մեծացնում եք, այնտեղ ինքը քանի անգամ մեծանում է։ Այսինքն մենք որոշակիության համար, էլի հեշտության համար մենք վերցնում ենք, որ x-ը բանն է, ավելի փոքր, շուտ եկողն է, դրա համար x այս ցանկացած կետի համար x-ը y-ից փոքր է։ Հիմա մեզ պետք է, որ x-ը լինի 0-ից 1, այս եռանկյան մեջ, 0-ից 1, x-ը ստեղ է 0-ից 1, էսի 1-ն է, այսինքն այս մասում լինի, այս ձախ մասում։ Y-ը լինի 1-ից 2, y-ը այս վերևն է, լինի 1-ից 2, այս վերևի մասը։ Այսի մեր անը, x-ը փոքր, y-ը ավելի մեծ, այսի մեր անը, այս քառակուսին փոքրը անը, մեր օմեգան այս բանն է, եռանկյունը, ինչի է հավասար, հավանականությունը, որ մեկը մի ավտոբուս նստի, մեկը մյուսը մյուս, այսինքն մեկը գա 0-ից 1 հատվածում, մյուսը ընկած լինի 1-ից 2։ Մակերեսի տեսնում եք, 1, 2, 3, 4-ը ցենց եռանկյուն է, որտեղ ան 2 հատն է, 2 4-րդ կլինի 1 երկրորդ։ Ան հավասար է 1 երկրորդ։ Եթե ես չտարբերակեի 0-ից 1, 1-ից 2 տար, երկու վարիանտ, ասես դիլներ, կամ x-ն անգած 0-ից 1,
y ընկած է 1-ից 2, 1-ից 2, այսենց, կամ միավորած, չի երևում, չի երևում, մի վարկյան, այսենց, սենց պետք ալներ էլի, կամ այսենց, կամ էլ նույն բանը հակառակը, y-ն է ընկած 0-ից 1, x ընկած է 1-ից 2, 1-ից 2, այսինքն, այդ դեպքում օմեգան ամբողջ, եթե չտարբերակ է այսի չդնեի, այս մասը, գրեի ուղակի x, y, կամ սես դիներ, երբ որ x-ը փոքր է y-ից, երբ որ այստեղ y-ն է փոքր x-ից, այսինքն ես ամբողջ օմեգայի համար կլներ այս քառակուսին, ու այս դեպքում էլ էսի կլներ, էլի 1/3, ամբողջ քառակուսի համար կեսը, որ չհանդիպեն իրար, նույն ավտոբուսը չնստեն 1/3, բայց էսի գրաֆիկով խնդիր չէր, էսի ուղղակի արագ բաներ, գրաֆիկը հեշտ բաներ էլի, 1-ից փոքր, 2-ից մեծ, կար, դես պտի բան անեմ, այս գրքի մեջ չկար բաներ, երկրաչափականներ, չեմ հիշում, случайный последовательность, չկա, գեոմետրические вероятности ոչ չկա, 17, բայց այստեղ կարող է ավելի բարդ բաներ այն, 17-ը, մենք արել ենք, որ արել ենք այսպիսի բաներ, մի քիչ ավելի բարդ բաներ, պարադոքս Բերտրանը, կա, բայց այս պահին չգիտեմ, որ մեկը լուծենք ձեր համար, ասենք 1/48 ասված случайная точка имеет равномерное на прямоугольнике со сторонами, դե չգիտեմ, ինչի վրա, դուք պետք է ասեք, երեխեք, ասեք, ինչ հարց ունեք, ինչ այդ ձեր անցածից, իսկ դուք տեղյակ եք մյուս խմբերում ինչ են լուծում, Չտեղացնենք, բայց կարանք իմանանք այդ Իմ մոտ եղած ինֆորմացիայով ես բանը, ընդեղ էլ մի հատ տեսական մի քանի այտենց հարցեր կար, ասեմ, ընդեղ, նոր թեմայից ինչ որ տեսական հարց տեսեք այսպես բան է, որ ապացուցել մատսպասումը, էսի արդեն բան էլի, պատահական մեծությունների, mx-y-ը հավասար է mx, եթե անկախ են, անկախությունից հետևում է, որ բաների արտադրյալի մատսպասումը հավասար է մատսպասումների արտադրյալին, այս մեկի մոտ ինչը, այս մեկի մոտ ասեցի, որ վերջավոր և բանից են աքսիոմանը սիգմա գումարելիությունը, եթե վերջավոր գումարելու և անընդհատության հատկությամբ օժտված, ձեր մոտ լեկցիայում այդ ապացուցած կա, կարող է սենց բան, անցած անգամ սենց երկու տարբերակ էր տվել, ես էլ բան հարցերը, դե չգիտեմ, հիմա եթե մենք ենք անցկացնում, ես ինչ-որ ձևով, չէ, ձեզ օգնել է այն իմաստով, որ ուղղություն կտամ, կասեմ, որ սա սրան է վերաբերվում, նա նրան է վերաբերվում, եղավ, դե նստեք այդ քսերոքսների խնդիրները մի հատ նայեք, բան արեք, ինչ ասեմ, հիմա դուք պիտի նայած լինեք, պատրաստ գայք հարցերով, որ ասեք, այս լուծենք, են լուծենք, են լուծենք, պատահական ինչ-որ բան անենք, հետո օգուտ, դե ամեն ինչն էլ օգուտ է, բայց ստեղ կոնկրետ մենք փորձում ենք ինչ-որ պրագոն անենք այն հարցերը, որոնք ձեր մոտ ծագել են, եթե չէ, ուրեմն բանը, երեքշաբթի մեր ժամին օֆլայն քննության, ես կզանգեմ Աննային, ձեր բանը չունեմ էլի տվյալները կամ մեյլ ընդհանուր, լավ Աննային կզանգեմ ինքը կասի, ես այսօր մի հատ տեղեկանեմ, ինչ տարբերակներով ենք լուծելու, ոնց ենք անելու, բայց օֆլայն, եթե ես պիտի անցկացնեմ, սենց չեմ անցկացնի,
ու բանն էլ երեխեք ջան, ցիկուշին սենց է, բան էլի, ընթացիկ գնահատականը, մոդուլի գնահատականը ոչ պակաս մոդուլի գնահատականից, ոչ պակաս։ Այսինքն ստացար, չգիտեմ, 60, քո գնահատականը կլինի կամ 60 կամ ավել։ Էդ էլ կախված մասնակցության բանից, այդ իմ սուբյեկտիվ մոմենտը, ավել, պակաս չի լինելու։ Այսինքն դուք իմացեք նույնն է լինելու, բայց այն մարդը, որ լավ է մասնակցել, միշտ կա, լուծել է, տնային է, հարցերով, ակտիվություն, դե երեք բանից է որոշում, տնային ակտիվություն եւ բանը, ներկայություն, բացակայա թե չէ, այդ երեք բանով ցիկուշին է որոշվելու, այսինքն չի որոշվելու մոդուլի գնահատականով, պլյուս մի փոքր բոնուս իմ կողմից, եթե ինքը ակտիվ է եղել, ներկա է եղել, լավ է մասնակցել, տնայիններն արել է, ես ցածր չեմ դնում։ Ինքը չի եկել, ենթադրենք մեկը вообще չի եկել, ոչ տնային, ոչ բան, բայց 100-ի գրել է, իր 100-ը ստանում է։ Իսկ մեկը ասենք թե գալիս է, չարչարվում է, ես միշտ կոնտակտ կա, ակտիվություն, հարց ու պատասխան, տնայինները կա, ստացել է 39։ Ես ոչ չեմ դնի 40 կամ 39։ Նո ավել պետք է դնեմ։ Այդ էլ իմ կողմից այդ է ընդամենը իմ սուբյեկտիվ գնահատականը։ Չեմ ուզում դրա համար օբյեկտիվ գնահատական չկա էլի, դա մենակ Աստվածն է տալի օբյեկտ։ Հիմա ամեն մեկս մեր կարճ խելքով փորձում ենք հասկանալ ով է ավելի շատ աշխատում, ով քիչ է աշխատում, ով է բարեխիղճ աշխատում։ Ընդամենը այդ փոքր ֆորտը չկենա մեզ տված, որ արդարություն, բայց բոլորից շատ ենք սիրում, ուզում ենք որ բոլորդ էլ լավ մարդ դառնաք, մարդ դառել եք, լավ մասնագետ, լավ։ Բոլորդ է իսկապես լավ մարդիկ եք։ Այդքան բան երեխեք ջան, ձեզ հաջողություն ուրեմն։ Ես կզանգեմ ինչ-որ բան Աննային կասեմ, եթե ինչ-որ նորություն լինի, եթե չէ, ուրեմն եկեք երեքշաբթի ձեր դասին։ Ձեզ մերսի։ Հաջողություն։ Այս on-line-ը շատ վատ է,